Սարի թաղի հնաբնակները միաձայն ասացին, որ նման չափի ասֆալտապատում իրենց փողոցներում վաղուց չեն տեսել։ Կատարվել է 34 քառակուսի մետր ասֆալտապատման աշխատանք։ Բարեկարգվել են թաղամասը կենտրոնին միացնող նաև դեպի դպրոց տանող ճանապարհները։ Տեղացիները նշեցին, որ ասֆալտապատվել են նաև այնպիսիները, որոնք խորհրդային ժամանակներից ի վեր չնորոգվելու հետևանքով դարձել էին անանցանելի։ Ես գոհ եմ, որ այս դիքը ասֆալտարեցին, շատ ուրախացանք մենք։ Եթե ամեն տարի մի փոքրիկ թերություն այսպես վերանա, ուրեմն ամեն ինչ լավ կլինի։ Սա ավտոն ջարդում էր, ի՞նչ էր։ Սարիթաղ մտնել էլ չէր, Սարիթաղի անունը լրիվ ընկել էր, տաքսի դաժե չէր գալի Սարիթաղ։ Մենք էս մրից, փոշից, էս տարի պրծանք, եկան ասֆալտեցին, պարկասու գոյ ենք, լավ է, լավ է, շատ լավ է։ 35 տարվա բնակիչ եմ, բայց էս տարվա նման ոնց որ ասֆալտ արեցին, ոչ մի անգամ չէր եղել։ Շատ լավ ասֆալտա, շատ շնորհակալ ենք թե աշխատողներից, թե աշխատակազմից։ Իդեպ խորթային տարիներից անտեսված Պանդարյան փողոցը այսօր ամբողջովին նորոգված է։ Ասֆալտապատվել է Արինբերդի փողոցը, որտեղ անցյալում մեծ փոսեր կային եւ դրանցից մեքենաները հանելու համար վերամբարձ կրունկի անհրաժեշտություն էր առաջանում։ Էրեբունիի մուշական թաղամասում ասֆալտապատվել է 25 քառակուսի մետր գրունտային ճանապարհ։ Մեծ աշխատանքներ են կատարվել նաեւ Նորնորքի 9-րդ թաղամասում։ Այդ 670,000 քառակուսի մետրը, որ մենք արդեն ունենք որպես կատարած աշխատանքներ, այդ աշխատանքների 60%-ը դա բաժիններնում քաղաքի ծայրամասերին։ Ասենք Էրեբունի թաղամասը մենք նախատեսել էինք 49,000 քառակուսի մետր, փաստացի կատարել ենք 83,000 քառակուսի մետր։ Բացի այդ, ասֆալտապատման և ճաքալեցման աշխատանքներ են իրականացվել վարչական բոլոր շրջաններում։ Ընդհանուր առմամբ վերակառուցվել է 30,000 քառակուսի մետր գրունտային ճանապարհ։ Պարոն Մարկարյանը առաջադրանք է տվել մեր վարչությանը, քաղաքի բոլոր վարչական տարածքների ղեկավարներին, ովքեր զբաղվում են ասֆալտապատման աշխատանքներով, մինչև նոյեմբերի 30-ը ավարտել ասֆալտապատման աշխատանքները։ Մենք կարծում ենք, որ այդ ժամանակում կավարտենք։ Լրացուցիչ աշխատանքներ են կատարվելու Մալացիա, Սեբաստիա և Նորնորք վարչական շրջաններում։ Ասֆալտապատման և ճաքալեցման աշխատանքների համար հատկացվել է 4 միլիարդ դրամ։ Իզաբելա Հովանիսյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։